15 գյուղը սա տարվա բրուստը ժողովուրդի տալա։ Դժվարանում է Հայկավանցի այս կինը առանց հուզվելու խոսել նախորեի կարկուտի հետևանքներից։ Այստեղ վնասներն ահռելի են, ինչպես հենց կարկուտի չափերը։ Ասկան կար։ Բաբայա է։ Ինչքան տևեց կարկուտը։ Մի 15 տևեց։ Շուշա, սադը ճաճի։ Սաստավ ունի կավյոս, գարի չորը սաղավի դեպի բաքշը խոտ դիքավի։ Բաքշը հնարավոր չէ, կամ փողը ծախսեցի, մա ուզվի։ Կանայք տնամերձ այգիներից մաքրում են կարկուտը տարած սատիլները, ասում են նորն են տնկելու հույսը չկորցնելով։ Տղամարդիկ էլ դաշտերում են, այնտեղ սակայն պատկերը հուսադրող չէ, ասում է վարչական ղեկավարը։ Գյուղում ունենք 550 հեկտարից ավել հացահատիկի ցանկատարություն, այս կարկուտի պատճառով, որից 90%-ը վնասվել է գրեթե ամբողջությամբ։ Բան չի մնացել հնձելու։ Նման կարկտահարության դեպք դեռ շատ վաղուց եղել էր Հայկավանում, սակայն այն ժամանակ եթե հակակարկտային կայաններ չկային, ապա այսօր հակակարկտայինների առկայությամբ էլ չհաջողվեց կանխել իրավիճակը։ 97 թվականին կարկուտ էր եկել, այդ 97-ից հետո մեր մոտ հակակարկտային կայաններ տեղադրեցին, բայց լավ արդյունք կուտար։ Դե երևի մանր էր կամ ամբի գոյացությունից էր կախված թե ինչ, օգուտ տալիս էր, մեկ էլ այս տարիոց ծևի ավիրեց։ Կարկուտը վնասներ է հասցրել նաև Ամասիա համայնքի Ողջի բնակավայրին։ Այստեղ եւս մարդիկ փորձում են գնահատել վնասի չափերը։ Մինչև ծևի մեծության կարկուտ է եղել, մենք ահագին կրակահերթերով կրակել ենք, բայց անարդյունք։ Կարկուտը ահավոր էր, մեծ վնասներ է հասցրել տանիքներին, գյուղատնտեսությանը, մեքենաներին։ Վնասները արևայինի չրատակացուցիչին է վնաս տվել, մեքենան է վնասված, բոստաններն է վնասված, ծառներն է վնասված, այնտեղ մալինա ունի։ Սակայն տարերկի հարված է միայն գյուղատնտեսությանը չի հասել, Հայկավանում վնասվել է 37 ավտոմեքենա, կոտրվել են պատուհաններ, վնասվել են արևային կայաններ եւ տանիքներ։ Այս աստիճանի վնասված 37 մեքենա են, որ այս ծևի շատ է վնասվել։ Մենք առավոտվանից հաշվարկների մեջ ենք այս արևային այս տակածությունների համար մոտ 320 կոլբայ կոտրվել, 6 հատել արևային կայան։ Ստեղծվել է արտակարգ իրավիճակների հետևանքով հասցված վնասների գնահատման Շիրակի մարզային հանձնաժողով։ Մասնագետներն արդեն գյուղերում են գույքագրելով եւ գնահատելով պատճառած վնասները։ Բոլոր վնասների դեպքում քաղաքացիները պետք է դիմեն իրենց համայնքապետարանին, իրենց տարածքներում պետք է կազմակերպի դիմումների ընդունումը, գույքը հաշվառումը, թե ինչ ծավալի, ինչ չափի վնաս է կրել քաղաքացին, դա ամբողջը ակտավորվելու է ներկայացվել է մարզային հանձնաժողովի քննարկմանը։ Կազմվելու է արձանագրություն եւ այդ արձանագրությունները մարզային հանձնաժողովը քննարկի եւ ներկայացնի հանրապետական հանձնաժողովին։ Գյուղացիների մտահոգություններից մեկն էլ ապահովագրության հարցն է։ Ոչ բոլորն են օգտվել ապահովագրական ծրագրերից, իսկ որոշ մշակաբույսեր ընդհանրապես ապահովագրման ենթակա չեն։ Մարզում շուրջ 2750 հեկտար ցանկատարության ապահովագրություն կա, 2800 պայմանագիր, այն ցանկատարությունները, ովքեր ունեն ապահովագրական պայմանագիր, պայմանագրային հիմունքներով փորձագետի գնահատումից հետո կստանան փոխհատուցումներ, իսկ այն քաղաքացիները, ովքեր չեն հասցրել կամ չեն ապահովագրել իրենց տարածքները, իրենք համայնքների կողմից կհաշվառվեն, պատկերացում կունենանք, թե ինչ ծավալի մասին է խոսքը, ինչ գումարի, ինչքան վնասի մասին է խոսքը եւ ըստ այդմ հետագա քայլերը բարձ կլինեն։ Այս անգամ ամենամեծ վնասները կրել են Ախուրյան եւ Ամասիա համայնքները։ Փոխհատուցումների մասին խոսելը դեռ վաղ է, սակայն գյուղացիներն արդեն սպասում են հստակ պատասխանների, ինչպես են վերականգնելու տարերկի հետևանքով կրած կորուստները։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։